Բարերեք, Արգելի Ռուստադի տող հարցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը ռեժիսոր պրոդյուսեր Արտյոմ Մարկոսյանն է։ Բարև ձեզ, պան Մարկոսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք նախաձեռնել եք առաքելությունն է լինել հայկական ազգային մշակութային նախագիծ, որի շրջանակներում ապրիլի 23-ին Սանկտպետերբուրգում եւ ապրիլի 27-ին Մոսկվայում ցուցադրվելու է Սուրմելյանի «Ձեզ եմ դիմում, պարոնայք» ինքնակենսագրական վեպի հիման վրա բեմադրված վաստակավոր արտիստ Ռոբերտ Հակոբյանի «Ձեզ եմ դիմում» մոնոներկայացումը, նվիրված ցեղասպանության զոհերի հիշատակին, մոտենում է ապրիլ 24-ը։ Նախ կխնդրեմ ներկայացնեք նախաձեռնության մասին և թե ինչու որոշեցիք, որ առաջին նախաձեռնությունը պետք է լինի «Ձեզ եմ դիմում» մոնոներկայացումը, նվիրված ցեղասպանությանը, խնդրեմ։ Բարի երեկո, Ագնեսա, բարի երեկո, սիրելի հեռուստատեսողների, շնորհակալություն հրավերի համար։ Ինչպես ծնվեց նախագծի գաղափարը և նախագիծը։ Նախ ասեմ, որ նախագիծը պատտվում էր և եփվում էր բավականին վաղուց, և դա պետք է այսպես թե այնպես իրականացվեր, սակայն վերջին 44-օրյա պատերազմից հետո այդ պատմության մատուցած հերթական դաժան 44 էջերից հետո արդեն դա դարձավ ըստիս օրհասական և ավելի արագ էր պետք անցնել այդ նախագծի իրականացմանը։ Ինչ է իրենից ներկայացնում նախագիծը ընդհանրապես։ Նախագծի կոնցեպտը իմաստը այն է ներկայացնել հայկական մշակույթը, մեր մշակույթը, թե եկած դայերի խորքից և թե մեր ժամանակակից մշակույթը լայն միջազգային հանդիսատեսին։ Եվ ինչպես գիտենք, դարերի վեր, դարեր շարունակ մեր ազգի պահպանման և գոյության և լինելիության առանցքում կարևորագույն գրավականներից է եղել մեր լեզվի, կրոնի հետ մեկտեղ մեր մշակույթը։ Եվ հենց դա էր ընկած առանցքում, որ մենք երբևիցե չպետք է հանձնենք այդ զենքը։ Եվ իմ գաղափարն այն էր, որ մենք մշակութային գործիչներս, արվեստի, հեռուստատեսության, բեմի, էկրանի, մի խոսքով հասկացաք, թե ում մասին է խոսքը, մենք անպայման պետք է մեր դաշտում կռիվ տանք, մեր դաշտում, որովհետև մեր առաքելությունն է լինել, մեզ իվերուստ տրված առաքելությունն է լինել, և մենք իրավունք չունենք հայ ազգը պարզապես կոտրվի, ընկճվի։ Հավերժականության համար եք մեր պայքարում։ Այո, այո, եթե փոխակերպենք, այո, հենց հավերժականության համար ենք պայքարում, որ կանով մենք կարող ենք, և դա կոնկրետ գործողություն է, կոնկրետ քայլ է, կոնկրետ կռիվ է, որ մենք պետք է տանք։ Երբ զենքերը չեն աշխատում, հա, երբ որոշակի զենքեր կամ ժամանակակից են, կամ ժամանակակից չեն, կամ նոր են, կամ 80-ականների են, կամ հին են, կամ չգիտեմ ինչ են, ուրեմն մշակութային զենքը մեր ազգի միշտ գործում է, ապա տեսեք, եթե մենք հին զենքերից ենք խոսում, ապա տեսեք անցած դարի և անցած դարերի ինչ զենքեր ունենք, մենք Նարեկացի ունենք, Կոմիտաս ունենք, Արամ Խաչատրյան ունենք, այնպես որ մենք պետք է կրվենք այդ դաշտում, և հայը երբեք մշակութային և բարոյահոգեբանական դաշտում պետք է ընկճված չլինի։ Բայց դժվար է ընկճված չլինել, երբ պարտվում ես պատերազմում, երբ համարժեք չեն քայլերը, գործողությունները պետության վարած ըստ էության։ Ես հենց դրա մասին էլ ասում եմ, որ մշակութային դաշտում, այն դաշտում, երբ ինչ-ինչ պատճառներով կրում ես պարտություն, զենքի դաշտում, քաղաքականության դաշտում, մենք մշակութային դաշտում պետք է կրվենք, մենք այդտեղ եղել ենք միշտ հաղթող, և դա քննարկման ենթակա չի, և պետք է ևս մեկ անգամ ցույց տալ ամբողջ աշխարհին և մեր հայությանը, թե ներսի և թե դրսի, մեր բազմամիլիոնանոց սփյուռքին, որ մենք պետք է ապրենք, արարենք, մենք պետք է ամրապնդենք, զարգացնենք ու տարածենք մեր մշակույթը, այլապես լավ բան չի սպասվում։ Ստացվում է։ Այն, ինչ ասում եք, իդեալական է, բայց ստացվում է գործնականում։ Եթե խոսքը գնում է այս նախագծի և այս ձեռնարկի մասին, դա բավականին նոր է, ու 3 ամիս է, ինչ ես և մի շարք մարդիկ բավականին մեծ ջանքեր ներդրեցինք, և ստացվում է, ու ասեմ ձեզ, չէր կարող չստացվել, որովհետև Աստծո կամքը կար այդ ամենի մեջ, որ ստացվեր, և պետք է հպարտությամբ ասեմ, որ 3 արժանացա վեհապար տիրոջ ընդունելությանը և ստացա օրհնություն, դա իմ առաջին քայլն էր այս ամենում, ստացա օրհնություն այս նախագիծը կյանքի կոչելու, և
Սանտ Պետերբուրգյան և Մոսկովյան այս միջոցառումները իրականացնելու համար։ Այո, ստացվում է այս նախագիծը։ Դրսի հայերի համար է սա։ Ճիշտ եմ ասում։ Այո, ոչ միայն հայերի, դրսի հանդիսատեսի։ Դրսի հանդիսատեսի, դրսի մարդկանց, չգիտեմ, ոնց ուզում եք դա բնութագրեք, շատ կարևոր էր ինձ համար, շատ կարևոր էր, որ առաջինը լինի նախ առաքելությունն է լինել նախագծի շրջանակներում հենց ապրիլի 24-ին, մեր ցեղասպանության 106-րդ տարելիցին նվիրված միջոցառումները, հենց այդ ներկայացումը և հենց դուրսը, այո, հենց դուրսը, որովհետև շատ շատերը թյուր կարծիք ունեին, որ չի ստացվի, բարդություններ կլինի, խանգարող հանգամանքներ կլինի, դե մարդիկ բան, ոչ, չկա պետական աջակցություն հատկապես։ Գիտեք ինչ, ուրեմն նախ ես ասեմ, որ այս նախագիծը ես ինքս եմ նախաձեռնել, ես նույնիսկ չեմ էլ դիմել պետական աջակցության, ես ինքս եմ նախաձեռնել, մտաղացումը առաջացել է, ասել եմ մարդկանց Սանտ Պետերբուրգում և Մոսկվայում, թե իմ ընկերներին, թե օրինակ ուզում եմ մեծ ուրախությամբ և հպարտությամբ շեշտել, որ Մոսկվայում աջակցում է այս նախագծին Հայաստանի Հանրապետության դեսպանատունը, Լենինգրադում, Սանտ Պետերբուրգում, աջակցում է ԱՊՀ միջխորհրդարանական վիհաժողովի մեր մշտական ներկայացուցչությունը, իդեմս Հայկ Չիլինգարյանի, մեր Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչությունը, իդեմս Արմենակ Կարապետյանի, այնպես որ ես նույնիսկ չեմ էլ խորացել, գիտեք, ինչ որ կարող է լինել աջակցություն, չի կարող լինել, ինչ ճիշտն է, ճիշտն է, ես այստեղ չեմ էլ դիմել պետական աջակցության, ես մի անգամից այդ միտքը հղացել եմ, և առաջին մարդիկ, ովքեր որ մտքովս անցել են, առաջին ացաները, ովքեր որ կարող են լինել օգտակար, դիմել եմ և փարկացու։ Շատ լավ, հիմա տպավորություն է, որ իշխանությունները հայ-թուրքական հաշտեցման գործընթաց են տանում և ցեղասպանության մասին էլ, հայոց ցեղասպանության մասին էլ շատ չեն խոսում և առհասարակ վերջին տարիներին յետին պլան է մղվել ցեղասպանության միջազգային ճանաչումը, հիմա դուք ձեր ներկայացումով նաև փորձեք անում դեմ գնալ այդ հոսանքներին ըստ էության։ Նախ, ուրեմն ես իմ էությամբ, իմ ապրած կյանքով, իմ ամեն վարկյանով դեմ եմ յուրաքանչյուր նմանատիպ բանի, և դա կապ չունի, դա կլինի տպավորություն, թե իշխանությունն է անում, տպավորություն, թե ինչ-որ մի անհատ է անում, ես ինքս ինձանով, իմ ապրած կյանքով, ամեն վարկյանով դեմ եմ այդ ժխտողականությանը, կապ չունի, ով ուզում է լինել, և ես իմ ներկայացմամբ նորից եմ շեշտում, ես նորից մշակույթի ճակերտներում, հա, ճակերտների մեջ, նորից ու նորից ուզում եմ այնքանով, որքանով կարող եմ ես անպայման ներկայացնել, և որպես մեսիջ, այ, ինչի դու ասեցիք, ինչի հենց դուրսը, այո, հենց դուրսը առաջինը պետք է լինել, այդ մեսիջ, որ մենք հայերս երբևիցե ոչ մոռանալու ենք, ոչ ուրանալու ենք այդ մեր պատմությունը, և լինելու ենք պահանջատեր, այո, հիշում ենք և պահանջում, այնպես որ ես նույնիսկ այդ չեմ էլ ուզում մտածել այդ տպավորությունների կամ բաների մասին, իմ համար դա աբսուրդային է, ինձ համար իրական հայը երբեք չի կարող լինել ժխտողական։ Հասկանալի է, բայց դա ձեզ խանգարող կամ օգնող հանգամանք է միշտ լինում մշակութային գործիչների համար, պետության մոտեցումը, որդեգրած քաղաքականությունը օգնող կամ խանգարող միշտ հանգամանք է լինում։ Դե ես ասեմ, կոնկրետ այս նախաձեռնության դեպքում, կոնկրետ այս թեմայով ես դեռ ոչ մի խանգարող բան չեմ տեսել։ Ես ձեզ պարզ ասում եմ, ես ոչ մի խանգարող բան չեմ տեսել, որովհետև այս ամենը նորից եմ ասում, իմ նախաձեռնությամբ այնքան լոկալ, այնքան կոնկրետ թիրախային մարդկանց հետ է արվել, որ… Շատ լավ, որն է լինել ու առաքելությունն է լինել հաջորդ նախաձեռնություն։ Ուրեմն առաքելությունն է լինել, ներկայացում է լինելու թե այլ ֆորմատում։ Առաքելությունն է լինել ազգային մշակութային նախագծի ֆորմատի և կոնցեպտի և գործառույթների մեջ շատ լայն սպեկտր է ընդգրկված։ Այս անգամ, օրինակ, ամենակրեատիվը, հա, եթե այսպես կարելի է անվանել, և ամենաժամանակին համահունչը և ամենաանհրաժեշտը մեր ցեղասպանության տարելիցի հետ կապված միջոցառումներ և այդ ներկայացումներ։ Հաջորդ անգամ կարող է լինել մեկ այլ բան, կարող է լինել սիմֆոնիկ համերգ, հաջորդ անգամ որոշակի պարային համույթների ելույթներ, և հաջորդ անգամներ կարող է լինել էստրադային փոփ երաժշտության համերգներ, ռոք երաժշտության համերգներ, ջազ երաժշտության համերգներ, այնպես որ սպեկտրը շատ մեծ է, ուղղվածությունը միայն մեկը չէ, ես փորձում եմ, փորձելու եմ
ներկայացնել հայկական արվեստի մշակույթը տարբեր տեսանկյուններից։ Եվ ի դեպ ասեմ, որ նախագծի շրջանակներում մասնակցելու են թե արվեստագետներ, մշակութային գործիչներ, դերասաններ, ովքեր ապրում են Հայաստանում, եւ թե ովքեր ապրում են արտերկրում, մեր Սփյուռքի ներկայացուցիչները, եւ դա լինելու են փոխադարձ միջոցառումներ եւ ակցիաներ թե Հայաստանում եւ թե արտերկրում, այնպես որ հիմքը դրված չէ միայն արտերկրի վրա։ Շատ լավ, դուք ասում եք, որ նախաձեռնությունը ծնվեց 44 օրյա պատերազմի օրերին։ Ձեր մտորումները, եթե կարելի է, ինչու այդպես ստացվեց, ինչու պարտվեցինք, ինչու հնարավոր չեղավ կանխել պատերազմը, եթե ձեր քաղաքացիական դիրքորոշմանը անդրադառնալու լինունք, ինչու այսպես եղավ ի վերջո։ Նորից ասեմ, որ նախագիծը ծնվել է շուտ, բայց արդեն օրհասական եւ անհապաղ իրականացնելու գաղափարը պատերազմից հետո էր, որովհետեւ կճվածությունը, մարդկանց բարի ու հոգեբանական վիճակը շատ ու շատ հասավ ծայրը հեղ աստիճանի եւ արդեն հապաղել անթույլատրելի էր եւ պետք էր սկսել մշակույթի պատերազմը։ Դրա համար հենց այդպես։ Իսկ ինչու եղավ այդպես։ Գիտեք, ինչ հարց եք տալիս, Ագնեսա, երևի թե աշխարհի մեծագույն գիտնականները կուզեին գտնել այդ պատասխանը, լավ, ինչու եղավ այդպես։ Երևի շատ կարծում եմ գիտնականը պետք լինել։ Չէ, գիտնականները համար ինչու եղավ այդպես։ Չէ, ես դուք հասկանում եք, ես դա փոխաբերական իմաստով եմ ասում այդ ամենը։ Երևի մեզանից է շատ բան կախված, մեզանում էլ էր այդ պատճառը, ինչու եղավ այդպես, որովհետև մենք չգիտեմ, հիմա դու այդ հարցը տալիս ես ուզում եմ գտնեմ ամենա իսկ մեզանումը ինչ նկատի ունեք։ Մեզանում այդ համատարած, չգիտեմ, հավատքը, անտեղի հավատք, ասեմ, չգիտեմ ինչին, կուրքերի ձևավորումը, տարիներ շարունակ պրոպագանդիստական մեքենայի աշխատանքի հետևանքով առաջացած այդ որոշակի բավականին մեծ մարդկանց հատվածի հավատքը, որ առաջացել էր, եւ արդյունքում ամեն ինչ դուրս եկավ սուտ, քանդվեց, արդյունքում ի՞նչ տեղի ունեցավ, արդյունքում բացվեց մի պանդորայի արկղ ու հայելի դուրս եկավ միջից, վերջիաշում ու իրականություն էր, եթե դա իրականություն էր, ուրեմն դա շատ ցավալի է։ Այդ խեղված իրականության մեջ իրենց մեղքի բաժինը ունեն մշակույթի գործիչները, արվեստի գործիչները։ Անպայման։ Ովքեր իրենց չափաբաժինն են նաև ունեցել այդ խեղելու պրոցեսին, ինչ տվեք ասել։ Այո։ Եթե դուք չասեք, ես էի ասելու։ Այո, բնականաբար, ու հենց դրա համար նորից հետ գալով այն մտքին, ինչի մասին մենք քիչ առաջ խոսում էինք, մենք պետք է մեր կռիվը, մեր պատերազմը, մեր տեղում կոնկրետ գործ անենք։ Կոնկրետ գործողություն։ Միայն խոսալով չէ։ Հիմա ես համարում եմ, որ իմ այս մտահղացումը, այս նախագիծը հենց այդ կոնկրետ գործողություններից մեկն է, որին հրավիրում եմ մասնակցել բոլոր այն մարդկանց, ովքեր գտնում են, որ իրենց դերը կարող են եւ պետք է ունենան։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Հայկականությունը սկսում է թուլանալ եւ մոդա չի այլևս այդ։ Մոդա չի այլևս։ Գիտեք, ինչ ես հասկանում եմ, որ մենք ապրում ենք 21-րդ դարում, նորմալ է, մենք էլ պետք է ժամանակի հետ քայլենք, մենք էլ պետք է, այդ ամեն ինչ հասկանում եմ, բայց կան բաներ, որ վերանում է, այդ մշակույթ ասածը միայն թատրոնը, երգը կամ նկարչությունը չէ, մշակույթը մարդկային կեցվածքն է, մարդկային պահելաձևն է, մարդկային բնույթն է, դա էլ է խեղում, այդ կուլտուրան էլ է սկսում վերանալ, եւ մենք սկսում ենք կորցնել շատ կարևոր բաներ, մենք թե չէ փոլարից լինում ասում եք, չէ՞, մեր հայ գենը, մեր իդենտիչնես, բան, ասենց օգտագործում ենք գեղեցիկ տերմիններ, բաներ, բայց զգում ենք դա գնում է, հիմա մենք պետք է աշխատենք, որքան հնարավոր է, որ այդ բանը տեղի չունենա, ու մենք ասելով, ես հիմա այդ մենքը նկատի ունեմ մեր ասպարեզի, այս ասպարեզի մշակույթ, արվեստ, բնագավառի մարդկանց, դա կոնկրետ գործողություն է, դա նաև այդ բնագավառը մաքրվելու անհրաժեշտություն չունի ըստ էության։ Դուք խոսում եք մշակութային պատերազմի մասին դրսում, հասկանալի է, բայց նախ այստեղ պետք է, չէ՞, ջրերը պարզվեն ըստ էության, եւ թույլ տվեք ասել, հատկապես 18 թվականի իշխանապահությունից հետո մենք տեսանք արվեստի գործիչների
մտավորականների, այսպես կոչված, ովքեր գցնում էին նախորդվա իշխանության, հետո սկսեցին գցնել այս իշխանություններին, արդյոք այս դաշտը նաև մաքրվելու, պարզաջրվելու նաև կարիք չունի, որ դրանով, դրանից հետո նոր ուժեղ և համատեղ պայքար մղվի արդեն դրսում։ Իհարկե ունի, եւ ես ասեմ, բանաձևեր ունեք հետաքրքիր այդ մաքրման պրոցեսները վերա ասելու համար։ Ասեմ, ասեմ, այս բանաձևերի մասին, ասեմ ձեզ, Ագնեսա, շատ լավ հարց բարձացրեցիք։ Իդեպ, դուք շեշտադրեցիք 18 թվականից սկսած, բայց այդ երևույթը շատ 18-ին ծծում երևացավ։ Շատ երկար ճանապարհ ունի։ Իդեպ, այդ գծնում են, այն հիշում եք, չէ՞, Սվարդլով Մալինով կինոնկար կար, ֆիլմ կար, «Опять власть меняется», «Опять власть меняется», որ գլխարկը փոխում է։ Իդեպ, այդ երևույթը միշտ եղել է, նո միշտ պայմանական միշտ եմ ասում, էլի, դեռ տարիներ շարունակ այդ գծնանքը, այդ գծնանքը ամենավատ բաներից, ամենավատ երևույթներից մեկն է եղել, որ դա նոր բան չի, իդեպ, եկեք մենակ չշեշտադրենք 18 թվականից, 18 թվականից պարզապես, գիտեք ինչ, այդ համատարած բումի, որ այ հիմա պետք է, ես հիմա այդ մոյ Զվյոզնիչած, ներողություն եմ խնդրում, որ ռուսերեն եմ ես ասում, այ դրա համար տենց համատարած, հետո վայ չէ, բան ես կներեք սխալվել եմ, բան չէ, ես այդ ամենը չեմ ընդունում, գծնող մարդը նախ միշտ եղել է ու դա պրոբլեմա, ու ցավը այն է, որ մեր բոլոր իշխանությունների ժամանակ, բոլոր նմանատիպ մարդիկ ընդունվել են եւ դա էլ քիչ չի, տեղ է տրվել հենց նմանատիպ մարդկանց, նրանք գնահատվել են եւ դիտարկվել են որպես մշտապես ծառայելու պատրաստ մարդիկ, այ ինչ ասեն, կանի պետքա, այսինքն նաեւ իշխանությունը իր մոտեցումը պետք է փոխի անպայման, այ հիմա բանաձևն է եզում ասել, բանաձևը հենց դրանում է կայանում, ես կոչ եմ անում կոչ, խնդրանք, պահանջ, հորդոր որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հաջորդ իշխանություններին, բոլոր այսուհետ բոլոր իշխանություններին երբևիցե գծնող միջակայություններին տեղ չտալ, հերու պահել, պարզապես մաքրել ասպարեզից, թող նրանք գնան զբաղվեն ուրիշ բանով, եթե մենք ուզում ենք նորից պետություն ունենալ, պետություն կառուցել, որովհետև պետությունը անհատականությունների վրա է հիմնադրվում, ոչ թե ստրուկների եւ ծառաների, հասկանում եք, չէ՞, եւ դա բոլոր բնակավարներին է վերաբերում, պարզապես այս մշակույթի արվեստի բնակավարի վրա շատ տենց ցայտուն է երևացող է, այո, այդ ամենը երևացող մասն է, ես տանել չեմ կարողանում նմանատիպ մարդկանց, ու ես այն իշխանությունը, որ ես կտեսնեմ, որ նմանատիպ գործելա ոչ է ցուցաբերում, ես պատրաստ եմ կանգնել այդ իշխանության կողքին եւ ծառայել իմ պետության հայրենիքի համար, ես պատրաստ եմ իմ մի փոքր մի կաթիլը ներդնել այդ գործին, եւ դա ինձ համար մեծ պատիվ կլինի, որ ես կարողանամ պետությանս համար մի բան անել, դա շատ կարեւոր, դա է բանաձևը, միջակայություններին այդ գծնանքը վերացնում ենք մի հատ քաղաքականություն, բայց չեք մտնում, այո, նոր չէ, դա դարերի խորքից է դե գալիս, արդարության համար եթե ասենք, քաղաքականություն, բայց չեք մտնում, հիմա նաև մոդա է դարձել, մտնում են քաղաքականություն, ուրեմն մոդայի համար քաղաքականություն մտնելը, մարդիկ կան ընտրությունների են ուզում մասնակցել եւ այլն, ինչի համար այդ հարցը, այդ հարցին իրանք կարող են պատասխանել, ուզում են աշխատել, ուզում են գործել, ուզում են կոնկրետ գործ անել, թող կոնկրետ գործով զբաղվեն, քաղաքականություն թող մտնեն քաղաքականությունից հասկացող մարդիկ, թող փորձեն ինձ համոզեն, որ ինքը, թող նա փորձի ինձ համոզել այդ քաղաքական գործիչը, որ ինքը լավն է, եւ ես պետք է վստահեմ եւ գնամ կանգնեմ իր կողքին, իսկ ես պետք է անեմ իմ գործը, իմ, ես նորից ու նորից եմ ասում, կոնկրետ գործ եկեք անենք, կոնկրետ գործ, մշակույթի մարդ ենք, եկեք կռիվ տանք, կռիվտա։ Շատ լավ, իսկ մշակույթի մարդիկ քաղաքացիական դիրքորոշում պետք է արտահայտեն, թե չպետք է արտահայտեն։ Անպայման։ Կարծիք կա, որ առհասարակ որևէ տեսակետ չպետք է արտահայտեն, եւ քաղաքացիական դիրքորոշումը շփոթում են քաղաքական դիրքորոշման հետ։ Պետք է արտահայտեն։ Երբեմն մենք հիմա ծանր վիճակում ենք գտնվում, եւ այս պայմաններում ինչպիսին պետք է լինի այդ քաղաքացիական դիրքորոշումը, պետք է արտահայտ վիճարտահայտվի։ Նախ անկեղծ։ Նախ պետք է լինի անկեղծ։ Ոչ մի բան չասելը, այ լավ է, ես գործ չունեմ, բան ես այդ դիրքորոշումը ընդհանրապես չեմ ընտրում, եթե դու այդպես ես մտածում, ուրեմն դու իրավունք չունես ընդհանրապես էլ ոչ մի բանից խոսալ, դժգոհել, ուրախանալ, ասել ես չի, այն չի, բախի ասես չէ, ուրեմն դու գնա ու մնաք ու տեղում,
երբևիցե ծպտուն չհանես, դու իրավունք չունես ուրեմն այսուհետ ոչ մի բան խոսալու, եթե դու այդպես գոլ տեղ ես բռնել եւ քո համար ավտոմատ այդ ապրելու բան, դե լավ կուտենք, կքնենք, հետո ես կուտենք, կքնենք, անցածքում այդ կլողանանք, բայց եթե դու դրա համար ես ապրում, էլ չխառնվես ոչ մի բանի, պետք է, պետք է արտահայտի, եւ ամենակարևոր անկեղծ, գիտեք ինչ, նա կարող է ունենալ դիրքորոշում այսպիսին, չէ, ես մտածում եմ այսպես, բայց պետք է ասի եւ լինի անկեղծ. Շատ լավ, եւ վերադառնալով մեր զրույցի սկզբին, ձեզ եմ դիմում մոնո ներկայացմանը, Վիրասի Ասպանցյան զոհերի հիշատակին, կստացվի հայ-թուրքական հաշտեցում, պրոցես, որը նախաձեռնվել է եւ ընթացքի մեջ է, վերջո ինչ եք կարծում? Գիտեք ինչ, կստացվի, գիտեք երբ, ըստ նորմալ մարդկանց, ըստ իրական հայերի տեսանկյունի եմ ասում, կստացվի այն ժամանակ, երբ ոչռագործություն կատարողները կընդունեն, կդատապարտվեն դրա համար, ու այդ ժամանակ կստացվի, մենք էլ բնականաբար, այո, մենք էլ ցիվիլ աշխարհում ենք ապրում, որ կընդունեն այդ ամենը, այդ բոլոր կետերը, երբ որ ամբողջ ցիվիլ քաղաքական աշխարհն էլ կընդունի, այլ ոչ թե տոլերանտ, գիտեք ինչ, շատ դեպքերում այդ տոլերանտությունից ելնելով ինչ տերմինոլոգիա ասես օգտագործում են, ինչպես ասես շրջանցում են այդ թեման, այ երբ որ այդ ամենը կլինի, ես միգուցե ծայրահեղական շատ բարդ բան եմ ասում, բայց լավ, իմ դեպքում, հա, որպես մարդ, երբ կստացվի ըստ ինձ այդ հաշտեցում, այ այդ դեպքում այո, մենք կմտածենք հաշտեցման մասին, այդ գիտեք ինչ, հաշտեցումը, չէ, ես չեմ ասում, որ մենք եղբայրանալու ենք կամ ասես մի գրկախառնվելու ենք, մի փաթաթվելու ենք, մի ոչ, գրկախառնվողներ կան, տեսեք, ես նույնիսկ այնքան աբսուրդային եմ այդ ամենը համարում, որ չեմ էլ ուզում անդրադառնամ, իմ տեսադաշտում ես չեմ ուզում նույնիսկ տեսնել այդ ամենը, ես խոսում եմ, չգիտեմ, տնտեսական հարաբերությունները, ես իմ ինչ, ես եմ, չգիտեմ, ցիվիլ աշխարհում ինչ է ընդունված, ցիվիլ աշխարհում ինչ է, ես դա եմ տեսնում այդ հաշտեցում ասացի մեջ։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար, տոմսերը սպառված են, ենթադրում եմ արդեն, ես էլ եմ շնորհակալ, և 23-ի և 27-ի, ես էլ եմ շնորհակալ այս զրույցի համար, և ուզում եմ նորից հիշեցնել, որ 23-ին Սանտ Պետերբուրգում և ամսի 27-ին Մոսկվայում լինելու է ձեզ եմ դիմում մոնո ներկայացում իմ հրաշալի բարեկամ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռոբերտ Հակոբյանի կատարմամբ, իսկ ինչ վերաբերում է տոմսերին, այդ տոմսեր չկան, որովհետև դա էլ իր բարդությունն ուներ, երբ մի փոքր խոսեցինք բարդություններից, այս պանդեմիայի պայմաններում, երբ դահլիճները գրեթե այնտեղ էլ չի թույլատրվում դահլիճները օգտագործել, կիսով չափ են թույլատրում դահլիճները, մի խոսքով մենք հասանք այդ ամենին, որ այդ ամենը իրականանա, տոմսերն էլ շատ քիչ էին, և բնականաբար նմանատիպ միջոցառումները ունենում են նաև շատ հրավիրված մարդիկ, հրավիրյալ մարդիկ, այնպես որ ես ցավում եմ, բայց լայն հանդիսատեսը երևի թե այս անգամ մեծ հնարավորություն չունենա մասնակցելու, որովհետև տոմսերը սպառված են, իրականում տոմսերը սպառված են։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Արցազույցի տաղավարում իմ հյուրը ռեժիսոր, պրոդյուսեր Արտյոմ Մարկոսյանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։